տեր Աստծո անունը զուրտեղը չպիտի արտասանես, որովհետև Տերը արդար չի համարում նրան, ով իր անունը զուրտեղն է արտասանում. 4. Հիշիր շաբաթ օրը, որպեսզի սուրբ պահես այն. 6 օր պիտի աշխատես և պիտի կատարես քո բոլոր գործերը. 7. Պատվիրանը. 7-րդ օրը քո Տեր Աստծո շաբաթ օրն է. Այդ օրը դու ոչ մի գործ չպիտի անես, ոչ էլ քո տղան ու աղջիկը, քո ծառան ու քո աղախինը, քո էշն ու քո եզը, քո բոլոր անասունները, քեզ մոտ գտնվող օտարականն ու քեզ մոտ բնակվող պանդուխտը, որովհետև Տեր Աստված 6 օրում ստեղծեց երկինքն ու երկիրը, ծովն ու այն ամենը, ինչ դրանց մեջ է, իսկ 7-րդ օրը հանգստացավ. Դրա համար Տեր նորդնեց 7-րդ օրը և այն սուրբ հրճակեց։ 5-րդ պատվիրան. Պատվիր քո հորն ու քո մորը, որպեսզի բարիք գտնես, երկար ապրես, բարեբեր այն երկրի վրա, որ Տեր Աստված տալու է քեզ։ 6-րդ. Մի սպանիր. 7-րդ. Մի շնացիր. 8-րդ. Մի գողացիր. 9-րդ. Քո հարևանի դեմ սուտ վկայություն մի տուր, և վերջինը 10-րդ պատվիրանը. Ոչ քո մերձավորի տան, ոչ նրա ագարակի վրա աչք մի ունեցիր, ոչ քո մերձավորի կնոջ վրա, ոչ նրա ծառայի վրա, ոչ նրա աղախնուրա, ոչ նրա եզան վրա, ոչ նրա էշի վրա, ոչ նրա անասունի վրա, ոչ այն ամենի վրա, ինչ քո մերձավորինն է, աչք մի ունեցիր։ Այսրանք են 10 պատվիրանները, և մենք պետք է փորձենք այսօր, որովհետև նյութը բավական երկար է, ծավալուն է, մենք պետք է փորձենք առաջին երկու ուրեմն պատվիրանների մասին խոսել, որը ես եմ քո Տեր Աստվածը, որ քեզ հանեցի եգիպտացիների երկրից, ստրկության տնից, ինձից բացի այլ աստվածներ չպիտի լինեն քեզ համար։ Սա առաջի պատվիրանը։ Երկրորդ, վերևում երկնքում, ներքևում երկրի վրա և երկրի խորքի ջրերի մեջ եղած որևէ բանի նմանությամբ քեզ կուրքեր չպիտի կերտես, չպիտի երկրպագես ու չպիտի պաշտես դրանց, որովհետև ես եմ քո Տեր Աստվածը, մի նախանձոտ Աստված, հայրերի մեղքերի համար պատժում եմ որդիներին, ինձ ատող մարդկանց նույնիսկ երրորդ ու չորրորդ ծննդին, իսկ ինձ սիրող ու իմ հրամանը կատարող մարդկանց մինչև 1000-րդ ծննդին ողորմում եմ։ Սա ավելի մանրամասն տրված 10 պատվիրանների Աստվածաշունչի մեջ, այս սրա կրճատ ձևեր կան, որ մենք դիտմամբ ուղղակի եթե կուզեք, որտեղ պիտի մանրամասն խոսենք, բայց որպես եթե կարճ ասենք, ես եմ քո Տեր Աստված, ինձանից բացի ուրիշ աստվածներ մի ունեցիր առաջի պատվիրան և կուրքեր մի ունեցիր երկրորդ պատվիրան։ Այո, ուրեմն այս երկու պատվիրաններն են, թե ինչ է նշանակում ես եմ քո Տեր Աստվածը, նախ և առաջ, և երկրորդը, բայց կուզեք նախ և առաջ տասնաբանյայի ընդհանուր մի հատ տեղեկություն տանք, նախ կարևորը իմանալ հիմա օրինակի համար, կարծես մի պարզ բան եմ ասում Տերյար, բայց ես փորձել եմ շատերի մոտ, ասում եմ քրիստոնյա ես, ասում է այո, ասում եմ ամենատարական բանը, որ քրիստոնյան պիտի իմանա, ինչ է, ասում է 10 պատվիրան, ասում եմ գիտես, այո գիտեմ, և սկսում են թվարկել, մի սպանիրը կար, մի շնացիրը կար, մի գողացիրը կար, և հիմա սա կուզեմ, որ ժողովրդը ինքն էլ իրենց քննեն, չեն կարողանում 10-ն էլ ասել, չեն կարողանում ասել, և սա պարզ բան է։ Եվ հետագամ ասում եմ, ձեր կարծիքով դու իմացար ես 10 պատվիրանը, դու չգիտես 10 պատվիրանը, դու կարդացել ես միգուցե, դու լսել ես միգուցե բազմիցս, բայց դու չգիտես պատվիրանները, և քանի որ չգիտես, ուրեմն պահողն էլ տրամաբանորեն չես։ Հետո եթե ասենք, ով էլ գիտի, էլ թութակի պես կրկնում են, առանց իրենց իմաստի մեջ է մտնելու, և անում են այն, ինչ որ մի բառը չի օգտագործում, ասենք մի գողացիր, մի ստիր, մի սպանիր, մի շնացիր, մի երը բոլորը հանում են, և այն ինչ-որ անում են, հետո ասում են ես պատվիրանները պահում, ասում ես ինչպես ես պահում, և ասում ես սուտ ես խոսում, կան աստեղ արդեն դու սուտ խոսեցիր, ասում են, է դե ինչ կլի մի հատ սուտ խոսենք էլ ինչ պետի լինի, որ աշխարը մերնել կա, մի հատ ես սուտ դու խոսեց, արդեն ինքնիկյան արդեն մի բարը դուրս եկա վտեղ, չէ, մեկն էլ ասում է, երբ որ ուզում եմ ստում եմ, հետո աղոթում եմ, ասում ես ներում եմ, գիտես, այսիտ խաղալիքի նման էլ եմ, ոտո երեղայն մեր խաղալիք տաս, խաղալիքը, բայց դա ինքնը խապեությունը, երկե, ոտո քեզի խապես, երբ որ տրված են այս պատվիրանները, հստակ տրված են, որ եթե ճիշտ իպես այն հարուստ երդասարդի նման, որ եկավ Հիսուսին ասաց ինչ անեմ, որ աստո արքայությունը ժառանգեմ, ասեց գնա 10 պատվիրանները պահի, ասեց փոքրուտ պահել եմ, է ասեց գնա ունեցված գտ վաճարի, արի մետևից, և ասում է տխրեց հարուստը, որովհետև շատ ունեցված կուներ, այսինքն այդ երդասարդը, եթե այդ 10 պատվիրանները պահել էր, դրա համար բերեցի, նա հաջորդ հարցը Քրիստոսի, որ արի իմ ետևից, առանց տատանվելու, առանց որևէ բանի, ամեն ինչ պիտի թողներ, պիտի գնար բաժանների հարստությունը աղքատներին, պիտի գար Քրիստոսի ետևից, Քրիստոսի ետևից գնալ ուղագի չի նշանակում, այսինքն իմ ուսմունքի, իմ վարդապետության, քրիստոնեության հետևից կնա, որը շատ ավելի բարդ է, քան 10 պատվիրանները, բայց գոնե մենք հիմա խոսում ենք 10 պատվիրանների մասին և այն մասին, որ մարդիկ չգիտեն։
Այո։ Եվ որպես կանոն 99% մեր քրիստոնյա հայերի չգիտի։ Դրա համար երբ որ ասում են ես եմ քո Տեր Աստվածը կամ քո միակ Աստվածը, ուրիշ Աստվածներ չունենաս, սա վերաբերում է նաև այն մեր ժողովրդի զավակներին, որոնք իրենց հիմնական 2000 տարվա Աստծուն թողնում են։ Հիմքը թողնում են, որը ամուրի հավատքը, ճշմարիտ հավատքը թողնում են, գնում են ասենք 100-150 տարվա մի հատ աղանդին մոդելում, երբ որ նրանց տալիք բան չունին, այլ ժամանակավրեպ բաներ են, այսօր կան վաղը չկան։ Կարևոր չի որ աղանդն է, ինձ երկրորդակեց անունները չեմ էլ ուզում տամ, չեմ ուզում իմ վերանս նրանց անունները տամ, բայց հիմնականում դա նման այն բան, որ քո հորնումորդ անտես ես, գնաս հարևանի ծնողներին հարգես, այսպեսի մի նրբություն է։ Այո, գիտեք, հիմա երբ որ խոսենք 10 պատվիրանների մասին, ասենք, որ սրանք միակ պատվիրաններն են, որ Աստված իրենց ձեռքով է գրել, իր ձեռքով է գրել։ Պատկերացրեք, որ Աստված իր ձեռքով, այսինքն իր ոչ թե միջնորդի միջոցով, որտեվ հետագա մենք ասում ենք, որ 600 եւ ավել պատվիրան կա, որը Մովսեսի միջոցով Աստված փոխանցեց։ Եվ եթե կարդան արդեն հաջորդ գլուխը ելից, պիտի տեսնեն, որ Աստված քահանաներին է պատվիրում, այսպես ինչպես պիտի Միրոնը սարքես, որ մենք Միրոնի մասին արդեն խոսենք եւ այլն, այսինքն միջնորդավորված է ասում։ Եվ Մովսեսը ամբողջը գրիեր առնում։ Բայց սա անմիջապես Մովսեսին Աստված տվեց քարե սալիկներով, եւ նույնիսկ քարե սալիկները առաջի անգամ, ոչ երկրորդ, որտեղ հետո կոտրեց։ Մենք գիտենք այդ ոսկե այդ ցուլի պատմությունը, առաջի անգամ ինքը պատվիրեց եւ վրան գրած տվեց։ Ուրեմն տեսեք կարեւորությունը։ Աստված անմիջապես մեզ ասում է, սա իմ պատվիրաններն են, ես ուզում եմ, որ դուք պահեք, ես պատվիրում եմ ձեզ պահել։ Երկրորդը պիտի կարևորենք, ոչ թե պիտի 10 պատվիրաններ այսպես թե անպես մի գողացիր կար, մի շնացիր կար իմանանք, այլ պիտի հերթականությունը իմանանք։ Ինչու՞։ Որովհետև ամեն մի պատվիրան ըստ կարևորության է գալիս, եւ այս ամենը հետո պիտի մենք տեսնենք, պիտի կապենք նոր կտակարանի հետ, Քրիստոսի ձեր ասած երկու կարևորագույն պատվիրանների, երկու սալիկների։ Այս ամենը շատ կարևոր, չեմ ուզում առաջ գնալ։ Ամբողջի ընդհանուր բովանդակությունը Քրիստոս տվեց երկու պատվիրաններով այս բոլորին։ Եվ այս ամենը կապված է տասնաբանյայի հետ։ Հայրերը հրաշալի կերպով բերում են եւ բացատրում են, եւ կարծես բացվում է աչքերս։ Հայրերը ինքը Քրիստոս արդեն ինքը ապացույց է տվել։ Չասած ես հինը չեկա քանդելու։ Խոսքը այսինքն 10 պատվիրանները կամ մարգարեների գուշակություններն էր, ինքած ես հնի վրա ուզում եմ մի բան ավելացնել։ Եվ ինչու, եթե բացատրենք ժողովրդին Տերեր, առաջի 4 պատվիրանը, եթե ուշադրություն դարձրեցին, ես եմ քո Տեր Աստվածը, կուրկ մի ունեցիր, իմ անունը Իսուս Տերը մի դուր եւ շաբաթորը Սուրբ Այ, վերաբերում են Աստծուն։ 5-րդ պատվիրանից սկսած ծնողը, սպանությունը, շնությունը, գողությունը, սուտ խոսելու նախանձը, ընկերոջը ունեցվածքին վերաբերում են ընկերային հարաբերություն, այսինքն ընկերոջը հարևանին։ Եվ հիմա տեսեք, եւ հետաքրքիր է հայերի վկայմամբ առաջի 4-ը 1 սալիկի վրա են, մյուս 6-ը 1 ուրիշ, երկրորդ սալիկ 2 սալիկ տվեց։ Եվ տեսեք Քրիստոս ասում է, այս ամենին չպարփակվում են երկու պատվիրանի մեջ, սիրի քո Տեր Աստծուն, որը որ առաջի 4-ն են, եւ սիրի քո ընկերոջը ինչպես քո անձը, որը որ հաջորդ 6-ն են։ Եվ այս երկուսը բերում է, ուրեմն այս ամբողջը սիրո մեջ է, բայց ուղակի բերեցի հրաշալի կերպով այս ամենը, դրա համար ենք ասում, հին ու նոր մի տարանջատեք, ամբողջը իրար մեջ ձուլված են։ Դրա համար կոչվում են Աստվածաշունչ։ Դրա համար կոչվում ենք Աստվածաշունչ։ Շուտ գիտենք ասում, չենք ասում հին եւ նոր կտակարաններ, ուղղակի տարանջատելու համար ասենք ասում ենք հին եւ նոր կտակարաններ, բայց սա երկուսը մեկ ամբողջության մեջ են, Սուրբ Գիրք կամ Աստվածաշունչ։ Աստվածաշունչն է թևածում այս ամբողջ գրքի մեջ։ Եվ ամեն ինչ կապված է իրար հետ։ Աստված, որ այս պատվիրանները տվեց, պատվիրանների հաջորդը Քրիստոսով, սա ավելի զորացրեց, այն երկուսի ամբողջությունը տվեց։ Այո։ Ինչպես ասեցիք, 4 հայ կողմներ, 6 հայ կողմներ, բայց Քրիստոս երկուսը վերեց, երկու պատվիրանի մեջ ամփոփեց։ Այո։ Սիրիր քո Տեր Աստծուն, քո անձի պես, սիրիր ընկերոջը, քո անձը։ Այո։ Ուրեմն այս երկուսը պարփակված է, ուրեմն շահկապ կամուրջ կա։ Անշուշտ։ Չի կարելի անկատելի։ Հերոսադեսյան 5 գտականը պատրել եւ ասել հրեական պատմություն։ Դամար եմ, ցավում եմ, ուղակի ցավում եմ, ինչ ասա։ Ասած պես ան չիմացության արդյունքն է։ Այո։ Ես չեմ ուզում այդ անգրագետ բառը օգտագործել, ծխալ բառը։ Չիմացության մարդիկ կան, որ բացատրության պետք ունեն։ Անշուշտ։ Եւ ամեն մի աստվածաշունչի մի նախադասությունը հսկա բացատրություն է պատճառում։ Մենք նույնիսկ շատ բաներ կա, որ գուցե մենք էլ ենք քննում, մենք էլ ենք քննում, նայում ենք, այսինքն եթե այսօր նստել ենք, մենք երբեմն գիշերներ ենք լուսանում, որպեսզի կարողանանք ճիշտ մատուցենք ժողովրդին։ Մեզ շատ լսողներ կան, չէ՞։ Ուրեմն ինչ որ տրված է Աստծո կողմից, չափված, ձևված, եւ ոչ թե մեկ օրվա 5 օրվա ավելորդություն չկա Տեր այս։ Մեկ օրվա 5 օրվա համար է։ Նայեր, որ ասում է
նույն սերունդի սերունդ նախանձոտ աստված եմ ասում եմ ես քեզի վերջնել ասում եմ ինչեւ որի 1000-րդ սերունդը կարող ես սա մասին եմ պիտի խոսենք կուզեք հիմա առաջինին արդեն եթե անցնեք առաջի ամենակարևոր պատվիրանին ես կոմիակ աստվածը ուրիշ աստվածներ չունեն աս կրճատ ձևով բայց ավելի այստեղ գրքի մեջ ավելի ես եմ կոտեր աստվածը որ քեզ հանեցի եգիպտացիների երկրից ստրկության տնից իզից բացի այլ աստվածներ չպիտի լինեն քեզ համար Արդյոք այս պատվիրանը պահեցին այդ ժողովուրդը։ Ես կարծում եմ ընթացքում երևաց, որ նրանք ընկան բոլորությունների մեջ։ Արդյոք մենք ենք պահում։ Մենք, այո, մենք։ Հիմա այս հարցն է, որ տեսնենք, թե ինչ է նշանակում ես եմ քո Տեր Աստվածը։ Ինչ է նշանակում Աստված ունենալ մեր կյանքում, մեր անձնական Աստված ունենալ։ Հիմա երբեմն գիտես ինչպես ասում են, մինչև քրիստոնեությունը, որ Հայաստանը ընդունեց, բազմաստվածյան ենք, շատ աստվածներ ունեինք, քրիստոնեությունը եկավ քանդուք հարաբարեց, ամբողջ Գրիգոր Լուսաքանդիչ են ասում, ոչ թե լուսավորիչ, Լուսաքանդիչ։ Գիտես, քիչ առաջ նմանատիպ մի բան է։ Քիչ առաջ ասացինք, որ մարդիկ երբեմն արտաքին երեսանց են դատողություններ անում առանց խորամուխ լինելու ճշմարտության մեջ։ Այո, ճշմարտության մեջ։ Որ եթե մենք այսօր գոյություն ունենք, այդ Քրիստոսի սիրո վարդապետության շնորհիվ է որ գոյություն ունենք։ Եվ միակ վարդապետություն աշխարհում։ Եվ հիմա Տերեր, կուզեք այդ Աստված, ինչ է նշանակում Աստված ունենալ, ինչ օրինակ սա այս մասին խոսենք։ Բայց արդեն ինքը Աստված մեկը կա Աստված ունի իր կյանքում։ Նշանը ցույց տվեց, նախ ասենք որ Աստված այդ տարը ցույց տվեց այնտեղ, որ ոմանք ասում են Տերը, եթե ինչ է, որ մեր եկեղեցիների վրա դրված, ամենք ասում են, «Էջ միածին է նշանակում»։ Ինչ է նշանակում այդ արը։ Ասում ենք, այդ արը Աստծո նշանն է, որ նշանակում է, որ «Էն, էյություն, ամբողջություն», այսինքն ես եմ ամբողջ, ես դիեզերքի Տերն ու միակը։ Այդ իմաստով։ Իսկ կարծում եք մարդ կա, որ Աստված չունի իր կյանքում։ Այո, այո, հայք, հավատ բոլորը ունեն։ Բայց կան մարդիկ, որոնք երբ որ այս Աստծո պատվիրանները, Աստծո օրենքներով, բարոյական օրենքներով չեն շարժում, նրանց մեջ Աստված ոչ թե մեռած է, այլ ներկա չէ, քնած է կամ ներկա չէ, այո, ներկայություն չէ։ Եվ դրա համար մենք ասում ենք, այս մարդը Աստված անաստվածյան շրջան էր, անհավատության շրջան չէր մեր ժամանակ, որ Հայաստանում ապրում ենք, խորհրդային միությունը, անաստվածյան շրջան էր, այսինքն դպրոցը գնում էին, ասում էին Աստված չկա, չէին տողնում, որպեսզի երեխաները մի հատ խաչ անեն կամ խաչ կրեն իրենց վրա, ինչու, որտեղ դա նշանն էր, խաչը Քրիստոսի Աստվածության նշանն է, խորհրդանիշն էր, այսինքն մարդ կարող է, բոլոր մարդիկ հավատք ունեն, թույլ ուժեղ շատ քիչ, անհավատ մարդ չկա, բայց անաստված մարդիկ շատ կան, որովհետև ով որ պատվիրանները չի կատարում, բարոյական օրենքները կյանքի Աստծո չի կատարում, նրա մեջ Աստված ներկա չի, չկա, նա կարող է մարդել սպանել, նա կարող է խաբելել, նա կարող է գողանալել, նա կարող է Աստուն ուրանալել, նա կարող է ամեն վարկյան փոխել իր հավատքը, այդպիսի մարդիկ, որտեղ իրենց մեջ բում ճշմարիտ Աստվածը չկա, ներկա չէ։ Կուզեմ ձեր այս բառերը երկրորդել նորից շեշտելով, որտեղ շատ կարևոր միտք ասացիք, ամեն ինչի հիմքը Աստծո ներկայությունն է, սպանել է, կարող է գողություն էլ շնանալել, ամեն ինչ էլ, եթե Աստված ձեր կյանքում, Աստված ներկա է, բայց եթե ձեր կյանքում չեք թողնում, որ ներկա լինի, ուրեմն դուք արդեն մյուս բոլոր պատվիրանները ինքնստինքյան խախտել եք։ Աստված, որ ներկա է, ասում ենք, այս մարդը խղճող մարդ է, չէ՞։ Երբ որ ասում ենք խղճող մարդ է, նշանակ է Աստծո ներկայությունը կա իր մեջ, Աստծոս ներկայանում է մարդուն իր խղճով, իր փչած հոգիով, չէ՞։ Երբ որ ասում ենք մարդը բարի մարդ է կամ խղճող մարդ է, նայ մի հատ երեխա տեսնում է, ոտքերը թուլանում են, մի հատ մարդ տեսնում է, ուզում է ձեռքը բռնի, մեծահասակ ոտքի կանեցնի, սրանք աստվածային օրինակ, ասենք Աստծո ներկայության օրինակներն են։ Երբ որ մի հատ սկավորի գնում ես, ասում ես, գլուխդ ոչ լինի, ես քեզ հետ կիսում եմ քո վիշտը, կամ գնում ես մի հատ հիվանդի այցելության, ոգևորում ես, ուրախացնում ես իրեն, ասում ես, մի մտածիր, մեռնողը չես հիվանդում։ Գիտես, այս բոլորը Աստծո ներկայությունն են մարդու մեջ, միայն Աստված ունեցող մարդիկ կարող են այս ուրեմն հանգեցին երկրորդ բանին, մարդիկ կան, որոնք որ Աստծուն ուրանում են, թանապես ասելով Աստված չկա, գիտությունը փաստեց, եւ մարդիկ էլ կան, որոնք որ Աստծուն մտքով չեն ուրանում, ասելով կա, բայց գործով ուրանում են։ Ուրեմն ամենաառաջնահերթ այս երկու տիպի մարդիկ կան, թող չկարծեն նրանք, որոնք որ կարծեցյալ հավատացյալ են, որոնք որ հավատում են Աստծուն, ուրեմն իրենք Աստծուն ունեն իրենց կյանքի մեջ, Աստծուն ունենալ իրենց կյանքի մեջ, մենք արդեն նախորդ թեմաներում խոսեցինք, նշանակում է իսկապես հավատքն ու գործերը եւ սիրո արտահայտությունները, որ ասեցիք, այս երկուսն են, որ բերում են Աստծո ներկայությունը մարդու մեջ, եթե չունեք,